Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդում Էնդրյու Բոմքի հետ։ Այս ծառայության նպատակն է սովորեցնել Աստծո անվերապահ սիրո եւ շնորհքի մասին։ Մենք ունենք ավելի լավ ուխտ, հիմնված ավելի լավ խոստումունքների վրա, եւ ունենք ավելի լավ փոխհարաբերություն Աստծո հետ։ Այն բաները, որոնց համար պայքարում ենք, աշխատում, հույս փայփայում եւ աղոթում, արդեն ունենք, որովհետեւ Հիսուսը տվել է մեզ այդ ամենը։ Իսկ այժմ լսենք Էնդրյուին։ Բարի գալուստ ավետարանի ճշմարտությունը հաղորդման 5-շաբթի օրվա թողարկում։ Ես հիանալի ժամանակ եմ անցկացնում խոսելով իմ կյանքի ամենակարևոր բաներից մեկի մասին, որը Աստված ցույց է տվել ինձ իր խոսքի միջոցով։ Ես ունեմ նոր գիրք հաստատուն հիմք վերնագրով, սա հզոր է։ Ես ասում եմ ձեզ, դուք սրա կարիքն ունեք։ Մենք ունենք նաև ձայնասկավառակներ, տեսասկավառակներ եւ մեր նոր կենդանի մեկնաբանությունները։ Սրանք աստվածաշնչյան թվային մեկնաբանություններ են եւ ես ծանոթագրություններ եմ գրել Աստվածաշնչի ավելի քան 22,000 խոսքերի վերաբերյալ։ Սա հզոր բան է։ Այն իսկապես լավն է։ Ես քաջալերում եմ ձեզ ձեռք բերել այն։ Այն իսկապես կօգնի ձեզ ավելի խորը ուսումնասիրելու խոսքը։ Ես ժամանակ չունեմ ետ գնալու եւ ամփոփելու այն ամենը, ինչ ասել եմ, բայց դրանք խորը բաներ են։ Եթե չունեք ուսուցումների այս շարքը, ապա դուք կարիք ունեք ձեռք բերելու այն, իսկ եթե լսել եք ամբողջը, ապա ձեռք բերեք սա եւ մտորեք սրա շուրջ։ Ձեզ անհրաժեշտ է ձեռք բերել այս ուսմունքը, որպեսզի կարողանաք կիսել այն այլ մարդկանց հետ։ Ես ասում եմ ձեզ, սա անկասկած կփոխի մարդկանց կյանքը։ Չհավանելու դեպքում գումարի վերադարձը երաշխավորված է։ Ես վստահեցնում եմ ձեզ, որ եթե դուք վերցնեք սա եւ խորհեք սրա շուրջ, այն կվերափոխի ձեր կյանքը։ Այսպիսով ես սովորեցնում էի սերմնացանի առակը, որը գրված է Մարկոսի 4-րդ գլխում, եւ 14-րդ խոսքից Հիսուսը սկսում է մեկնել այն։ Նա ասում է. «Սերմողը խոսքն է սերմում, եւ նրանք են ճանապարհի վրայինները, ուր բանը սերմվում է, եւ երբ որ լսում են, շուտով գալիս է Սատանան եւ վեր առնում նրանց սրտերում սերմված խոսքը»։ Դա առաջին տեսակի հողն էր։ Կան 4 տեսակի հողեր, որոնք բնորոշում են մարդկանց 4 տեսակի սրտերը։ Առաջին տեսակն այն է, որ մարդը խստասիրտ է, նա չի հասկանում Աստծո խոսքը, երբեք չի թափանցում եւ հաստատվում նրա ներսում, ու Սատանան պարզապես գողանում է այն։ Երկրորդ տեսակի սիրտը նկարագրված է 16-րդ խոսքում, որտեղ ասվում է. «Նույնպես էլ քարքարոտ տեղը սերմվածները նրանք են, որոնք երբ որ խոսքը լսում են, շուտով ուրախությունով ընդունում են նրան եւ իրենց մեջ արմատ չունեն, այլ առժամանակյա են։ Հետո երբ որ այն խոսքի համար նեղություն կամ հալածմունք է լինում, շուտով գայթակղում են»։ Եվ ինչպես երեկվա հաղորդմանը ասացի, ես հավատում եմ, որ գոյություն ունի առաջընթաց, այնպես չէ, որ սրանք 4 տարբեր պատահական իրավիճակներ են։ Այլ ես հավատում եմ, որ մեզանից յուրաքանչյուրն անցնում է այս առաջընթացի միջով։ Կա ժամանակ, երբ մենք խստասիրտ ենք Աստծո խոսքի հանդեպ։ Մենք նույնիսկ չենք էլ փնտրում այն, ու Սատանան պարզապես գալիս ու գողանում է այն։ Բայց հետո, եթե շարունակում ենք այս ուղղությամբ, հասնում ենք մի կետի, երբ ոգևորվում ենք խոսքից, բայց դա բավական չէ։ Մենք պետք է թույլ տանք, որ խոսքը արմատ գցի մեր սրտում։ Դրանից հետո Սատանան դարձյալ դուրս է գալիս մեր դեմ այս աշխարհի հոգսերով, հարստության խաբեությունով եւ ուրիշ բաների ցանկություններով, ու միայն այն ժամանակ, երբ համառություն ենք դրսևորում առաջին 3 բաներում, հասնում ենք 4-րդ տեսակի հողին, որը պտուղ է բերում։ Այսպիսով 1972 թվականին իմ ու Ջեյմիի ամուսնությունից անմիջապես հետո Տերը Մարկոսի 4-16-ից 17 խոսքերի միջոցով հայտնեց ինձ պատճառը, թե ինչու ես չէի կարողանում իմ կյանքում պահպանել խոսքի պտուղները։ Ես տեսնում էի, թե ինչպես էր խոսքը դիպչում մարդկանց, բայց դա ժամանակավոր էր, դա կարծես գալիս ու գնում էր, ու ես հասկացա, որ պատճառն այն էր, որ իմ ներսում ես ոչ մի արմատ չունեի։ Հենց այս մասին էի ես երեկ խոսում, ասելով, որ դուք պետք է թույլ տաք, որ Աստծո խոսքը արմատ գցի ձեր ներսում։ Գիտեք, երբ ես երեխա էի, մենք ապրում էինք Տեխասի Արլինգտոն քաղաքում եւ ունեինք կես ակր հողատարածք։ Բաքում մենք ունեինք մի մեծ ծառ, աճեցնում էինք Սուրբ Ավգուստինի գեղեցիկ խոտից եւ իմ պարտականությունն էր դուրս հանել պիկանի փոքրիկ շիվերը, որովհետեւ մենք արդեն 23 ծառ ունեինք։ Այդ պիկան տեսակի ընկույզներն ընկնում էին հողի մեջ ու ծլարձակում, եւ եթե թողնեինք, տարածքն ամբողջությամբ կծածկվեր ծառերով։ Այնպես որ ամեն անգամ, երբ այդ փոքրիկ ընկույզն ընկնում էր հողի մեջ ու ծլարձակում, ես պետք է այն դուրս քաշեի եւ ինչպես բոլոր երեխաները ինձ դուր չէր գալիս այդ գործը։ Ես զբաղված էի խաղով եւ այլ բաներով։ Ու երբ տեսնում էի, որ այդ փոքրիկ պիկանի ծառերը հասել էին 1 կամ 2 մատնաչափ բարձրության, ուշադրություն չէի դարձնում եւ թողնում էի, որ աճեին այնքան, մինչեւ հասնեին 1 ոտնաչափ բարձրության։
Այդ ժամանակ ծնողներս բակ դուրս գալիս տեսնում էին դրանք եւ ինձ ասում, որ գնայի ու դուրս քաշեի այդ շիվերը։ Ինչևէ, այս ամենը պատմելու պատճառն այն է, որ շատ հեշտ է պիկանի ծառը հողից դուրս հանել այն ժամանակ, երբ այն ընդամենը 1-2 մատնաչափ բարձրություն ունի։ Բայց եթե այն հասնում է 1 ոտնաչափ բարձրության, այդ ժամանակ գետնի տակ նրա արմատները հասնում են մինչև 3 ոտնաչափ երկարության։ Եվ այս դեպքում շատ դժվար է այն հողից դուրս հանել։ Ես ստիպված էի լինում կամ դրանք կտրել կամ փորելով հանել։ Ես հասկացա, որ պիկանի ծառի արմատները 3 անգամ երկար են նրա բարձրությունից։ Այս օրինակը բերում եմ այն պատճառով, որ պատկերացնեք, թե ինչպես է բույսը աճում ֆիզիկական աշխարհում։ Դուք պետք է արմատներ գցեք, որպեսզի կարողանաք պահել աճը։ Եթե կաղնին աճի եւ ունենա ընդամենը 1 մատնաչափ արմատ, այն չի կարողանա պահել այդ աճը։ Քամին գետնին կտապալի այդ ծառը, դուք չեք կարողանա նրա համար սնուցում ապահովել։ Սերմը իր աճի մեծ մասը երկար ժամանակով տրամադրում է արմատներին, նախքան որևէ բան գետնի վրա կերևա։ Այստեղ համեմատությունն այն է, որ մեզանից շատերը տեսանելի արդյունքներ են ցանկանում։ Մենք ցանկանում ենք աճ, որը տեսանելի է գետնից վերև։ Ինչպես իմ դեպքում էր, ցանկացած ծառայող հովիվ ուզում է տեսնել բազմաթիվ մարդկանց, ովքեր փրկվում եւ մկրտվում են Սուրբ Հոգով, բժշկվում են, մեծամեծ հրաշքների ականատես լինում ու երբեմն փնտրելով այս տեսանելի բաները, նրանք այնքան են կենտրոնանում դրանց վրա, որ ժամանակ չեն տրամադրում պարզապես Տիրոջ ներկայության մեջ մնալու եւ թույլ տալու, որ Աստծո խոսքը արմատ գցի իրենց սրտում, եւ այդ պատճառով նրանց արմատային համակարգը Լսեք սա հզոր պնդում է, ձեր արմատային համակարգը որոշում է ձեր աճը։ Դուք պետք է ժամանակ անցկացնեք Տիրոջ ներկայության մեջ, որտեղ միայն դուք երկուսով եք։ Դա գետնի տակն է։ Արմատները գետնի տակ են, այդտեղ տեսանելի չէ, մարդիկ չեն կարող տեսնել, թե ինչ է կատարվում այդտեղ։ Գիտեք, մարդիկ չգիտեն այն հազարավոր, տասնյակ հազարավոր, 100 հազարավոր ժամերի մասին, որ ես անցկացրել եմ խոսքը ուսումնասիրելու եւ նրա շուրջ խորհելու վրա։ Մարդիկ երբեք չեն իմանա դա։ Նրանք նայում են մեր ծառայությանը եւ տեսնում մեր գործերը, տեսնում, թե ինչպես ենք հասնում մարդկանց։ Նրանք մտածում են, որ դա հրաշալի է, որ իրենք էլ կհավատան դրան, սակայն արմատային համակարգն է որոշում, թե գետնից վերև որքան մեծ աճ կարող են բույսերն ունենալ։ Ու շատ մարդիկ բաց են թողնում սա եւ թույլ չեն տալիս, որ խոսքը արմատ գցի իրենց սրտում։ Փոխարենը ցանկանում են, որ իրենց ծառայությունն աճի, բիզնեսը մեծանա, ֆինանսները շատանան, տեսնեն այդ բոլոր շոշափելի արդյունքները, սակայն այդ ամենը գալիս է Աստծո հետ առանձին ժամանակ անցկացնելուց, երբ խորհում եք նրա խոսքը եւ թույլ տալիս, որ այն արմատներ գցի ձեր ներսում։ Սաղմոս 1-ում ասում է. «Երանելի է այն մարդը, որ ամբարիշտների խորհրդի մեջ չի գնում, եւ մեղավորների ճանապարհի մեջ չի կանգնում, եւ ծաղր անողների աթոռի վրա չի նստում, այլ նրա կամքը Տիրոջ օրենքի մեջ է, եւ ցերեկ ու գիշեր նրա օրենքի վրա է մտածում, եւ նա ջրերի գնացքում տնկված ծառերի պես է, որ իր պտուղը տալիս է իր ժամանակին, եւ նրա տերևը չի թափվում, եւ ամեն ինչ, որ անում է, հաջողվում է նրան»։ Այստեղ խոսվում է այն մասին, որ երբ դուք ծառ եք տնկում գետի ջրերի մոտ, նրա արմատները հասնում են ստորգետնյա ջրերին, որոնք պատկանում են այդ գետին եւ դրանք թույլ են տալիս ծառին մնալ կանաչ, ծաղկել եւ պտուղ բերել նույնիսկ երաշտի ժամանակ, որովհետև այն տնկված է ջրերի գնացքի մոտ, որտեղից նա սնուցում է ստանում։ Բայց կան շատ մարդիկ, ովքեր չունեն այս արմատային համակարգը, ու հենց առաջին անբարենպաստ պայմաններից նրանք վայր են ընկնում։ Ես ասում եմ ձեզ, նախապատրաստվելու ժամանակը երբեք վատնված ժամանակ չէ։ Երբ դուք հաղորդակցվում եք Աստծո հետ, ուսումնասիրում խոսքը եւ խորհում խոսքի շուրջ, այդ ժամանակ մարդիկ շոշափելի արդյունքներ չեն տեսնում։ Սակայն ես կարող եմ երաշխավորել, որ այդ ժամանակ է խոսքը արմատներ գցում ձեր սրտի մեջ, անցնում ձեր մարմնի միջով եւ արմատավորվում ու հաստատվում ձեր ներսում այնպես, որ հնարավոր չէ այն պոկել, դուրս քաշել կամ վնասել։ Սա ուղղակի հզոր է։
Տերը շատ վաղուց խոսել է ինձ հետ եւ ասել, որ եթե ես քիթս խոթեմ Աստվածաշնչի մեջ եւ ուսումնասիրեմ խոսքը, այն կանի մնացած ամենը, ինչի կարիքը ես ունեմ։ Ու այդ մասին ես խոսել եմ անցյալ շաբաթ։ Այն պարզապես պտուղ է բերում եւ դուք չգիտեք թե ինչպես։ Եթե դուք վերցնեք Աստծո խոսքը եւ գիշեր-ցերեկ խորհեք նրա շուրջ ու թողնեք, որ խոսքն աճի ու արմատներ գցի, ձեր ներսում ձևավորի արմատային համակարգ, որը հաստատված է Աստծո խոսքի ճշմարտությունների վրա, ապա դա կպահպանի ձեզ ցանկացած բանից, ինչ սատանան փորձում է բերել ձեզ վրա։ Գիտեք, մեկ անգամ մեր վարչության խնդրանքով ես ստիպված եղա առողջական վիճակի ստուգում անցնել ապահովագրի համար։ Բժշկական կենտրոնում ես վկայեցի մարդկանց, ասացի, որ իմ տղան հարություն է առել, հետո ինձ ինչ-որ վատ բաներ ասացին իմ առողջական վիճակի վերաբերյալ ու խորհուրդ տվեցին այցելել այսինչ բժշկին, ապա ասացին, որ կարող են ինձ տեղավորել հիվանդանոցում եւ սրտի բաց վիրահատություն կատարել։ Բայց խոսքը շատ խորն էր արմատավորված իմ ներսում, ես գիտեի, թե խոսքն ինչ է ասում, ես չէի կարող հավատալ նրանց ասածներին։ Խոսքն այնքան խորն էր արմատավորված իմ ներսում, որ ընդամենը մի քանի վայրկյան մտածելուց հետո ես ասացի, դա սուտ է, իմ սրտի հետ կապված ոչ մի խնդիր չկա։ Այդ բժիշկը պարզապես ցնցվեց։ Ես ենթադրում եմ, որ նա սովոր էր վերահսկել իրավիճակը եւ մարդիկ անում էին այն, ինչ նա ասում էր, սակայն ինձ վերահսկում էր Աստծո խոսքը։ Այն արմատավորվել էր իմ ներսում ու ես չէի կարող հավատալ դրան։ Ուստի ես պարզապես վեր թռա ու ասացի, դա չի նշանակում, ու նա ասաց, դե դա իսկապես չի նշանակում, որ դուք խնդիր ունեք։ Դուք կարող եք խնդիր ունենալ, բայց կարող եք եւ լիակատար առողջ լինել։ Ես ասացի, դուք ինձ այդպես չասացիք, դուք ինձ սխալ ներկայացրեցիք։ Ու ես փորձեցի նրանից վերցնել այդ թուղթը։ Ես ասացի, դուք ինձ ստեցիք, դուք ասացիք, եւ նա պատռեց այն ու ինձ դուրս վռնդեց իր սենյակից հրաժարվելով շարունակել ստուգումը։ Ես ստիպված եղա գնալ մեկ այլ տեղ, ինչևէ պարզվեց, որ իմ սիրտը հիանալի վիճակում էր, բայց շատ մարդիկ ենթարկվում են այն բանին, ինչ իրենց ասում է բժիշկը, փաստաբանը, իրենց կինը կամ ամուսինը, իրենց ղեկավարը կամ որևէ մեկը, սակայն դուք պետք է հասնեք այն կետին, որ ձեզ համար Աստծո խոսքը ավելի իրական լինի, քան բժշկի, կողակցի, ղեկավարի, փաստաբանի, քաղաքական գործչի կամ որևէ մեկի ասածը։ Դուք պետք է հասնեք այն կետին, որ Աստծո խոսքն այնպես արմատավորված լինի ձեր ներսում, որ որևէ մեկը չկարողանա այն արմատախիլ անել ասելով, թե դուք լուրջ խնդիր ունեք։ Ես վստահեցնում եմ ձեզ, խոսքն այնպես էր արմատավորվել իմ ներսում, որ ես չկարողացա նրանից պոկվել ու այդ պատճառով ես առողջ եմ ինչպես ձին։ Աստված օրհնել է ինձ, ես ասում եմ ձեզ, դուք պետք է արմատներ ունենաք ձեր ներսում, եւ տեսեք, թե 17-րդ խոսքն ինչ է ասում, եւ իրենց մեջ արմատ չունեն, այլ առժամանակյա են։ Եթե թվում է, թե դուք բարձրանում եք, ապա նորից ընկնում, որոշ ժամանակով ուժեղ եք, ապա կրկին թուլանում եք, դրա պատճառն այն է, որ դուք չունեք խորը արմատներ։ Եվ ես սա չեմ ասում որևէ մեկին դատապարտելու համար, ես փորձում եմ օգնել եւ քաջալերել ձեզ։ Ձեր արմատային համակարգը թույլ է, ու եթե դուք կենտրոնանաք Տիրոջ վրա, խորանաք Աստծո խոսքի մեջ, գիշեր-ցերեկ խորհեք նրա շուրջ, մինչև որ այն ծլի եւ սկսի ձեր միջից դուրս անել Աստծո գերբնական կյանքը, դուք կհասնեք այն կետին, որ այլևս ստիպված չեք լինի վեր ու վար անել։ Ինչպես յո-յո խաղալիքը, դուք կարող եք ձեր կյանքում կայունություն ունենալ, դուք կարող եք նույնը լինել։ Հարկ չկա, որ անցնեք բարձունքների ու հովիտների միջով, խոսքն ասում է, որ նրանք առժամանակյա են, որովհետև արմատ չունեին, ապա գրված է, հետո երբ որ այն խոսքի համար նեղություն կամ հալածմունք է լինում, շուտով գայթակղվում են։ Գիտեք, ես կարող եմ շաբաթներ անցկացնել խոսելով այս մասին։ Իրականում անցյալում ես այդպես արել եմ։ Բայց հիմա չեմ անի, սակայն ուզում եմ ասել, որ մարդիկ ձեզ կասեն, թե Աստված է խնդիրներ ուղարկում ձեր կյանքի մեջ, թե Սատանան շնակապով կապված է։ Նա շան նման կապված է եւ կարող է գնալ այնքան հեռու, որքան Աստված թույլ կտա նրան։ Ուստի եթե նույնիսկ Սատանան է ձեր դեմ պայքարում, Աստված վերջնականում պատասխանատու է դրա համար։ Դա սուտ է։ Դա բացարձակ սուտ է եւ Աստծո խոսքի սխալ մեկնաբանում։ Ինչպես ասացի, ես կարող եմ շաբաթներ անցկացնել եւ խոսել այս մասին, հիմա ես դա չեմ անի, բայց խոսքն ասում է, այն խոսքի համար նեղություն կամ հալածմունք է լինում։ Սատանան փորձում է ձեզանից գողանալ խոսքը։ Այս ամենը դրա մասին է։ Ես շատ օրինակներ եմ օգտագործել այս ընթացքում, Աստված հայտնել է ինձ այս սուրբ գրային հատվածները այն ժամանակ, երբ ես դեռ մկրտական եկեղեցում էի, այնպես որ իմ օրինակներից շատերը վերաբերում են այդ ժամանակներին, երբ ես ու Ջեյմին ամուսնացանք, մենք դեռ գտնվում էինք մկրտական եկեղեցում։ Ու ես քարոզում էի Աստծո խոսքը, որի համար քննադատվում էի։ Ինձ ասում էին, որ ես սատանայից եմ, որ այնինչ քարոզում եմ սատանայից է, որ հիմա Աստված հրաշքներ չի անում։ Ես հարձակման տակ էի։ Այդ ժամանակ ես մասնակցում էի Ջոն Էի հավաքույթներին։ Նա կարծես իմ ուսուցիչը լիներ։ Աստված նրան յուրահատուկ ձևով օգտագործեց իմ կյանքում եւ
Մի անգամ, երբ ես գտնվում էի նրա հավաքույթին, Ջոն ինձ առաջ կանչեց, նա գիտեր, որ մարդիկ հակառակվում էին ինձ, սակայն չգիտեր մանրամասները։ Ես գտնվում էի ճակատագրական իրավիճակում և Աստծուց խոսք էի խնդրում։ Նա ինձ կանչեց ու ասաց. «Ես տեսնում եմ քեզ իբրև վազքուղու վրա գտնվող վազորդ։ Դա այն ձվաձև վազքուղիներից է, որ ավագ դպրոցներն ունեն։ Ես տեսնում եմ քեզ իբրև վազքուղու վրա գտնվող վազորդ, դու գլխավորում ես մրցավազքը, դու հաղթում ես մրցավազքում, բայց տրիբունաներում կանգնած մարդիկ աղաղակում են և ասում, որ դու սխալ ես անում։ Հետո ես տեսնում եմ, որ դու դուրս ես գալիս վազքուղուց, մոտենում տրիբունաներին և վիճում հանդիսատեսի հետ»։ Այնուհետև նա մի բան ասաց, որը փոխեց իմ կյանքը։ Նա ասաց. «Նույնիսկ եթե հաղթես վեճում, դու կպարտվես մրցավազքում, մոռացիր հանդիսատեսին, մնա վազքուղու վրա»։ Անշուշտ ակնհայտ էր, որ Աստված օգտագործեց այդ մարդուն ինձ հետ խոսելու համար, ու ես հասկացա, որ հալածանքն ու նեղությունը գալիս են ձեզ վազքուղուց դուրս հանելու, Աստծո խոսքից շեղելու համար, ու եթե նույնիսկ դուք հաղթեք վեճում ու համոզեք որևէ մեկին, դուք կպարտվեք մրցավազքում։ Դուք պետք է շարունակեք անել այն, ինչ Աստված ասել է ձեզ անել։ Գիտեք, մի քանի տարի առաջ իմ աշխատողները մոտեցան ինձ և ցույց տվեցին մի քանի բլոգներ, որտեղ իմ մասին քննադատական բաներ էին գրել։ Ես կարդացի դրանցից մի քանիսը, հետո ինձ ասացին. «Ինչ եք ուզում, որ անենք այս կապակցությամբ»։ Իսկ ես ասացի. «Ոչինչ մի արեք այդ կապակցությամբ»։ Իսկ նրանք շարունակեցին. «Բայց գիտեք, եթե մարդիկ ձեր անունն են օգտագործում, մենք կարող ենք ինչ-որ բան անել այդ կապակցությամբ»։ Ես ասացի. «Իմ գումարները մի օգտագործեք աշխատելով պաշտպանել ինձ ու նման բաներ անել»։ Ես կարծեցի, թե դրանով ամեն բան ավարտվեց, սակայն մի քանի ամիս անց նրանք կրկին եկան ու բերեցին նոր տեղեկություններ, որոնք իսկապես վատն էին։ Եվ նրանք ասացին. «Մենք կարող ենք սա անել»։ Բայց ես շատ հստակ նրանց ասացի. «Հասկացեք, ես երբեք չեմ ցանկանում, որ որևէ գրոշ այն գումարներից, որ Աստված տալիս է ինձ, օգտագործվի ինձ և իմ հեղինակությունը պաշտպանելու համար։ Թողեք նրանց ասեն այն, ինչ ուզում են»։ Եվ ես նրանց տվեցի այս օրինակը, ես ասացի. «Ես չեմ պատրաստվում գնալ տրիբունա և վիճել հանդիսատեսի հետ, փորձելով պաշտպանել ինքս ինձ, որովհետև այն, ինչ սատանան փորձում է անել, ինձ խոսքից շեղելն է։ Ու եթե ես դադարեմ խոսել Աստծո խոսքը ու փոխարենը պաշտպանվեմ և ինքս ինձ առաջ տանեմ, այդ դեպքում սատանան կհաղթի։ Ես այլևս չեմ քարոզի ավետարանը։ Աստված չի օգտագործի ինձ մարդկանց կյանքը փոխելու համար։ Եվ միակ պատճառը, որ Աստված բարձրացրել է ինձ, այն է, որ ես խոսեմ նրա խոսքը։ Նա սովորեցրել և իր խոսքը դրել է իմ բերանում։ Տերը խոսեց ինձ հետ Երեմիայի 5:14 խոսքից ասելով. «Որովհետև դուք խոսում եք այս խոսքը, ահա ես իմ խոսքերը քո բերանում կրակ եմ շինում, և այս ժողովուրդը փայտ, և նա նրանց պիտի ուտի»։ Միակ պատճառը, որ Աստված օգտագործում է ինձ և այդ բաները գործում են իմ կյանքում, այն է, որ ես ունեմ Աստծո խոսքը։ Եվ ես խոսում եմ այն ու չեմ պատրաստվում ճանապարհից շեղվել ու դիմել ինքնապաշտպանության։ Խոսքն ասում է. «Հարդը ինչ բան ունի ցորենի հետ, քննադատությունը երբեք որևէ մեկին չի սպանել։ Եթե քննադատությունը սպաներ ձեզ, ապա ես մահացած կլինեի։ Միակ ճանապարհը, որով այն կարող էր սպանել ձեզ, այն է, երբ դուք սկսում եք արդարացնել ինքներդ ձեզ և ձեր հոգսը չեք գցում Տիրոջ վրա։ Դուք պետք է կենտրոնանաք, արմատ գցեք Աստծո խոսքի մեջ։ Նեղություններն ու հալածանքները չեն գալիս Աստծուց, դրանք գալիս են սատանայից, որպեսզի փորձեն ձեզ դուրս հանել ճանապարհից, ստիպեն, որ մտածեք ինքներդ ձեր մասին, աղոթեք Աստծուն ու ասեք. «Ո Աստված, տեսա՞ր, թե այս մարդն ինչ ասաց իմ մասին»։ Այդպես դուք ժամանակը կանցկացնեք աղոթելով ձեզ համար, այլ ոչ թե փոփոխություններ բերելու և մարդկանց դիպչելու համար։ Ասում եմ ձեզ, սա խաբեություն է։ Ձեզանից ոմանք, ովքեր դիտում են այս հաղորդումը, ենթարկվել են քննադատության, որովհետև դուք քայլ եք արել, Տիրոջ մասին ինչ-որ բան եք ասել, փորձել եք ուղղել ինչ-որ մեկի սխալ մեկնաբանությունը կամ թյուրըմբռնումն Աստծո վերաբերյալ ու ենթարկվել եք քննադատության ընտանիքի, ընկերների կամ աշխատակիցների կողմից։ Եթե դուք մտահոգվում եք, թե մարդիկ ինչեր են ասում ձեր մասին, իզուր ժամանակ եք վատնում, դուք պարզապես պետք է հաղթահարեք դա։ Դուք պետք է դուրս գաք տրիբունայից ու վերադառնաք վազքուղի և անեք այն, ինչ Աստված ասել է ձեզ անել, հասկանալով, որ եթե նստեք ու խնամեք ձեր վերքերը և աղոթեք Աստծուն ասելով. «Ո Աստված, տես, թե ինչեր են ասում իմ մասին» կամ տրիբունայում վիճեք հանդիսատեսի հետ, սատանան կհաղթի ձեզ։ Այդ անելու նրա նպատակը ձեզանից խոսքը գողանալն է։ Երբ դա հասկացա, այն իսկապես օգնեց ինձ։ Ես գիտեմ, որ երբ խոսում եմ խոսքը, մարդիկ ոչ թե հալածում են ինձ և բարկանում են ինձ վրա, այլ հակառակվում են այն խոսքին, որ ես խոսում եմ։
Նրանք հակառակվում են ճշմարտությանը։ Խոսքն ասում է, որ մարդկանց սրտերը խոցվեցին, իրենց սրտերում զղջացին։ Տերը Սողոսին ասաց. «Դժվար է քեզ խթանին քացի տալ»։ Աստված հանդիմանում էր նրան, եւ ուր որ Հիսուսը գնում էր, մարդիկ հանդիմանվում էին Սուրբ Հոգուց։ Ոչ բոլորն էին դրական արձագանքում Հիսուսին։ Ոմանք մերժեցին նրան այն աստիճան, որ նույնիսկ խաչեցին նրան։ Միշտ չէ, որ դուք դրական արձագանք եք ստանում, սակայն եթե ճիշտ եք մատակարարում խոսքը, անպայման արձագանք եք ստանում։ Ամենուրեք, ուր Հիսուսը գնում էր, կամ արթնություն էր, կամ ապստամբություն, բայց երբեք ինքնաբավականություն չէր լինում։ Ես կարող եմ տանել հալածանքը, սակայն չեմ կարող տանել արհամարանքը։ Եթե ինձ անտեսում են, նշանակում է ես չեմ ծառայում Սուրբ Հոգու զորությամբ, կամ կլինի արթնություն, կամ ապստամբություն, բայց ոչ ինքնաբավականություն։ Ես իրականում դրան նայում եմ հետևյալ կերպ. եթե դուք քար նետեք շների ոհմակի ուղղությամբ, հարվածը կստանա այն շունը, որն ամենից բարձր է հաճում։ Գիտեք, որ նեղությունն ու հալածանքը անուղղակի հաճոյախոսություն են։ Դա նշանակում է, որ այն, ինչ դուք ասացիք, խփեց նշանակետին։ Դուք դիպակ նյարդերին, մարդը զայրանում է ոչ թե ձեր, այլ այն ճշմարտության վրա, որը դուք կիսում եք։ Եվ այդ պատճառով ես սովորել եմ Տիրոջ վրա գցել իմ հասցեին հնչող քննադատությունն ու մնացած բաները։ Եվ սիրտս ուղիղ պահել Աստծո առաջ։ Ես գիտեմ, որ կարող եմ սխալվել, որ կարող եմ ինչ-որ բան այնպես չանել։ Սակայն ես պահպանում եմ իմ փոխհարաբերությունը Տիրոջ հետ, քանի որ նա Փիլիպպեցիների 3-րդ գլխում խոստացել է, որ եթե ինչ-որ բան ուրիշ կերպ մտածեմ, նա դա կհայտնի ինձ։ Այսպիսով ես չեմ ասում, որ անկարելի է, որ ես սխալվեմ կամ ինչ-որ բան այն չանեմ, սակայն ես չեմ պատրաստվում թույլ տալ, որ հանդիսատեսն ինձ ասի, թե ես սխալ եմ անում, ես պահպանելու եմ իմ փոխհարաբերությունն Աստծո հետ, ու եթե ինչ-որ բան այլ կերպ մտածեմ, Աստված ինձ ցույց կտա, կհայտնի։ Ես կանգնած եմ այս ճանապարհին, ես պատրաստ եմ սովորելու, եւ ես դեռ աճում եմ, սակայն ես չեմ պատրաստվում թույլ տալ, որ որևէ մեկի քննադատությունը ետ պահի ինձ անելու այն, ինչ Աստված ասել է ինձ անել։ Ես չեմ պատրաստվում մտնել տրիբունա, այս ամենը արմատ ունենալու մասին է, ու ես հավատում եմ, որ դուք անցնում եք այս փուլերի միջով։ Սկզբում ձեր սիրտը խստացած է, ու Աստծո խոսքը նույնիսկ չի կարողանում թափանցել այնտեղ։ Հետո դուք ոգևորվում եք Աստծո խոսքից, սկսում եք շարժվել այդ ուղղությամբ, խոսելով Աստծո խոսքը եւ գործելով նրա հիման վրա, սակայն վստահեցնում եմ ձեզ, որ այդ ժամանակ գալիս են նեղությունն ու հալածանքը, որպեսզի գողանան ձեզանից այդ խոսքը։ Երկրորդ Տիմոթեոսի 3:12 խոսքն ասում է. «Եվ ամենը, որ կամենում են աստվածապաշտությամբ ապրել Քրիստոս Հիսուսում, հալածանք պիտի կրեն»։ Եթե դուք հալածանք չեք կրում, ուրեմն աստվածապաշտությամբ չեք ապրում։ Դա հենց այն է, ինչ Աստծո խոսքն ասում է։ Եթե դուք երբեք չեք բախվել սատանայի հետ, պատճառն այն է, որ երկուսդ էլ նույն ուղղությամբ եք գնում։ Երբ շրջվեք ու սկսեք հոսանքին հակառակ լողալ, կհանդիպեք դիմադրության։ Սատանան կգա եւ դուք պետք է հասկանաք, որ նրա մտադրությունը ձեզ օգնելը չէ եւ մարդիկ ատում են ոչ թե ձեզ, այլ այն խոսքը, որ դուք խոսում եք։ Նրանք հանդիմանվում են։ Դա նման է այն բանին, երբ դատարանի դահլիճում պաշտպանը փորձում է վարկաբեկել վկային ու եթե նա կարողանա զրպարտել վկային, ապա կկարողանա հեռացնել նրա վկայությունը եւ այն դարձնել անօգուտ։ Փոխանակ մարդիկ ապաշխարեն, նրանք կշրջվեն ու կհարձակվեն ձեզ վրա, փորձելով նվազեցնել հանդիմանությունը եւ ցույց տալ, որ դուք չգիտեք, թե ինչի մասին եք խոսում։ Իսկ եթե դուք մարմնով շարժվեք, վիճեք նրանց հետ, կորցնեք ձեր հավասարակշռությունը եւ վիրավորվեք, այդ դեպքում դուք կհաստատեք նրանց բոլոր կասկածները։ Գիտեք ինչ, ձեզ միայն պետք է մնալ Աստծո խոսքի մեջ, դուք պետք է թույլ տաք, որ այն արմատանա ձեր ներսում։ Էնդրու Ոմոքի ծառայության ընկերների եւ գործընկերների շնորհիվ Խարիս Աստվածաշնչյան քոլեջը Սրբարանի շենքում ավելի շատ աշակերտներ է բարձրացնում, քան երբևէ։ Բայց ինչ անել, եթե չեք կարողանում գալ Կոլորադո։ Լինելով 3 փոքրիկ երեխաների մայր, ինձ համար անհնար էր իրերս հավաքել ու տեղափոխվել Կոլորադո։ Ես գիտեի, որ Աստված ցանկանում էր, որ ես հաճախեի Աստվածաշնչյան քոլեջ։ Ես որոշում կայացրի ու ասացի Աստծուն գնալու եմ սովորելու լինի Կոլորադոյում, թե որևէ այլ տեղ։ Արդյոք կա ընտրություն ձեզ համար։ Ամբողջ աշխարհում մենք ունենք ավելի քան 70 ուսումնական կենտրոններ եւ ձեզ համար հաստատ տեղ կա ձեր ճանապարհորդությունը սկսելու համար։ Եթե ձեր ներսում կա այդ սերմը, ապա դուք պետք է քայլ անեք։ Ամենայն հավանականությամբ Աստված արդեն խոսում է ձեզ հետ Խարիս Աստվածաշնչյան քոլեջ հաճախելու մասին, դուք պարզապես պետք է քայլ անեք։ Դուք երբեք չեք զղջավերապատրաստման դպրոց գնալու համար, այն կփոխի ձեր կյանքը հավիտյան։ Միացեք Խարիսի համախոհ հավատացյալների համայնքին, հայտնաբերելով մոտակա ուսումնական կենտրոնը charisbiblecollege.org հասցեով։
Ցանկանում եմ ձեզ տեղեկացնել մի բանի մասին, որը շատ քիչ մարդիկ են գիտակցում։ Մենք մեծ աշխատանք ենք կատարում աշակերտության ուղղությամբ եւ ունենք մի ծրագիր, որն անվանել ենք Demo։ Այն ապահում է եւ նշանակում է աշակերտություն, ավետարանչություն, միսիոներական գործունեություն։ Այս ծրագիրը գործում է ամբողջ աշխարհով մեկ, սակայն ներկայումս կենտրոնացած է հիմնականում Աֆրիկայի 3 երկրների վրա եւ շաբաթական բառացիորեն 100 հազարավոր մարդիկ են ընդգրկվում աշակերտության այս ծրագրում, ու մենք մարդկանց պարզապես ձուկ չենք տալիս, այլ սովորեցնում ենք ձուկ որսալ։ Մենք նրանց սովորեցնում ենք ինչպես հետևեն իրենց հունձքին, ինչպես վարվեն մաքրված ջրի հետ։ Դա մի ծրագիր է, որը հասնում է շատ մարդկանց։ Այս մասին ավելի շատ տեղեկություններ կան, քան ես կարող եմ ձեզ տալ, այնպես որ այցելեք մեր կայք եւ գտեք մեր Demo ծառայությունը։ Հուսով ենք, որ դուք օրհնված եք դիտելով այսօրվա ավետարանի ճշմարտությունը հաղորդումը։ Էնդրյուն եւ Ջեյմին իրենց անկեղծ երախտագիտությունն են հայտնում Էնդրյու Ոմքի ծառայության շնորհքի բոլոր գործընկերներին։ Ձեր առատաձեռն համագործակցությունը հնարավորություն է տալիս մեզ բարի լուրը տանելու մինչև աշխարհի ծայրերը։ Շնորհակալություն, որ դիտում եք ավետարանի ճշմարտությունը Էնդրյու Ոմքի հետ։ Համոզված ենք, որ դուք օրհնված եք ձեր լսած ուսմունքով։ Դուք կարող եք այցելել մեր awmi.net կայքը օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Դուք կգտնեք ոչ միայն այսօրվա հեռարձակման նյութերը, այլև անվճար նյութեր դիտելու, լսելու եւ ներբեռնելու համար։ Դուք կարող եք դիտել ավելի քան 16 տարվա ավետարանի ճշմարտությունը հաղորդման թողարկումները, լսել ավելի քան 14 տարվա ռադիոհաղորդումները եւ անվճար ներբեռնել Էնդրյուի գրեթե բոլոր ուսմունքները, թե ձեր, թե ուրիշների համար։ Եթե ուզում եք էլ ավելի խորապես հասկանալ Աստծո խոսքը, ինչու չմտածել Էնդրյուի Խարիս աստվածաշնչյան դպրոց ընդունվելու մասին։ Բացի մեր հիմնական տարածքից Կոլորադոյում, մենք ունենք այլ դպրոցներ աշխարհի տարբեր մասերում։ Եթե դուք չեք կարող հաճախել այն ձեր բնակավայրում, մենք նաև ունենք առցանց Խարիս աստվածաշնչյան դպրոց, որի միջոցով դուք կարող եք սովորել ամենուր ձեր նախընտրած ժամերին։ Ավելի շատ ինֆորմացիա ստանալու համար այցելեք www.awmi.net կայքը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել ավետարանի ճշմարտությունը դիտելու համար եւ տեղեկացնել, որ մենք ունենք բազմաթիվ նյութեր, որոնք կարող են օրհնել ձեզ եւ ծառայել ձեզ։ Դուք կարող եք դրանք գտնել մեր awmi.net կայքում եւ որ երկրում էլ լինեք, մենք ունենք գրասենյակներ ողջ աշխարհով մեկ։ Մենք ունենք 14 օտարերկրյա գրասենյակ, բայց դուք կարող եք ստանալ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր մեր կայքից։ Դրանում դուք կգտնեք մեր գրասենյակների հասցեները եւ այլ տեղեկություն, որը կարող է իրական օրհնություն լինել ձեզ համար։ Հիշեք awmi.net բազմաթիվ նյութեր օրը 24 ժամ եւ շաբաթը 7 օր։ Այնպես որ օգտվեք դրանցից, մեր կայքն օրհնություն կլինի ձեզ համար։ Էնդրյու Ոմքի ծառայությունն ունի գրասենյակներ ողջ աշխարհում։ Որտեղ էլ դիտեք ավետարանի ճշմարտությունը հաղորդումը, դուք կարող եք կապ հաստատել մեր ծառայության հետ։ Մոտակա գրասենյակը գտնելու համար այցելեք www.awmi.net կայքը եւ սեղմեք կապ մեզ հետ բաժինը։ Անպայման միացեք մեզ ամեն օր նույն ալիքով դիտելու համար ավետարանի ճշմարտությունը հաղորդումը Էնդրյու Ոմքի հետ։ Ջոնսոնների ընտանիքը որոշում էր կայացրել ամեն առավոտ արթնանալ եւ դիտել ավետարանի ճշմարտությունը Էնդրյու Ոմքի հետ։ Միակ խնդիրն այն էր, որ որքան նրանք սիրում էին Էնդրյուին, այնքան առավոտները չէին սիրում նրանց։ Նրանք ցանկանում էին գտնել մի եղանակ, որի միջոցով կկարողանային դիտել Էնդրյուին ցանկացած ժամանակ։ Հեռուստացույցին միացնելով ռոք ու սարքը դուք կկարողանաք դիտել Էնդրյուին, երբ ցանկանաք։